Հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Մեծարգո պարոն վարչապետ, հարցս հետևյալն է. Շատ քաղաքացիներ դիմում են հետևյալ հարցի հետ կապված, որ ունեն ինքնական շինություն և չեն հասցրել մուտք անել իրենց ինքնական շինության հետ կապված փաստաթղթերը քաղաքապետարան, շատերի հետ կապված խնդիրը նրանում է կայացել, որ կտակի հետ կապված և այլ հարցերի հետ կապված, դատավարությունների հետ կապված խնդիրներ են ունեցել, հնարավորություն չեն ունեցել, որ մուտք անեն։ Կան նաև քաղաքացիներ, ովքեր Հայաստանում չեն եղել, կան քաղաքացիներ, ովքեր հնարավորություն չեն ունեցել։ Ես կարծում եմ նաև, որ խոսքը բազմահազար է, նմանատիպ դեպքերին կարող է վերաբերվել, իշքանել, որ տվյալ քաղաքացիները դիմել են, խնդրեմ հետևյալ հարցի հետ կապված պատասխանեք, մեր քաղաքացիները իշքանով համոզված կամ արխային լինեն, վաղում այսօր կունենան հնարավորություն, թե չեն ունենա այսքանը։ Շնորհակալություն։ Նախորդ հարց պատասխանի ժամանակ, եթե չեմ սխալվում, այդ հարցը նորից բարձրացվեց և այդ հարցին ես նորից անդրադարձա, բայց եթե նենց հաստացվել, որ իշխանություն, մեծամասնություն և ընդդիմություն այս հարցը տենց բարձրացնելու են հերթով, երևի իմաստ ունի անդրադառնալ, տեսնել, թե ինչ օբյեկտիվ լուծումներ կա, բայց էլ եմ ասում, գիտեք ինչ, շատ կարևոր է, որովհետև տեսեք, այդ թեմայով, ընդ որում, եթե չեմ սխալվում, ինքնական շինությունների հետ կապված պրոցեսը, եթե հիշողություն ես ինչ չի դավաճանում, 2000-ականների սկզբից է սկսել, եթե ես չեմ սխալվում, հլը պատկերացրեք 2000-ականների սկզբից 24 տարի անընդհատ հետաձգվել է, 24 տարի անընդհատ հետաձգվել է, և եթե ես գիտեմ, որ նախորդ հարցու պատասխանից հետո էլ մեր գործընկերները էլի ուսումնասիրում են, նայում են, և եկեք ես պահին ոչ մի բան չասեմ, ես պահին մնանք նախորդ հարցու պատասխանի տիրույթում, գնանք մտածենք, տեսնենք որևէ բան հնարավոր է անել, թե չէ, բայց այնպես չստացվի, որ ընդդիմությունը բարձրացրեց հարցը, ես այլ կերպ պատասխանեցի, կառավարող մեծամասնությունից հարցը բարձրացրեց, ես այլ կերպ պատասխանեցի, հիմի նախորդ հարցին իմ տված պատասխանը, պարոն Հակոբյան, հասցեագրում եմ նաև ձեզ, և ձեր տված այս պատասխանը հասցեագրում եմ նաև մեր այն գործընկերոջով նախորդ անգամ այդ հարցը բարձրացրեց։